Բարի օրդես, վստահեմ շատերը տեք լսել, որ մեր հայերի մեջ կան մարդիկ, ովքեր ասում են ռուսը երկրորդ համաշխարհայինը սալով ու սև հացով հաղթեց, ես մեկն էլ ատենց կհաղթի, ռուսին է սանկցիաները ոչ մի բան չի անի, կդիմանա ու կհաղթի։ Նախ ատենց միջանկյալ ասեմ, որ հեչ համաձայն չեմ, որ երկրորդ համաշխարհայինը միայն ռուսն է հաղթել, որովհետև տոկոսային հարաբերությամբ եթե վերցնենք, թե այդ ժամանակ Հայաստանում ինչքան հայ էր ապրում ու ինչքան հայ է զոհվել երկրորդ համաշխարհայինի ժամանակ, կհասկանաք, որ նման բան չկա, որ միայն ռուսն է հաղթել, բայց ինչևից է։ Դրան վերաբերյալ ասեմ ձեզ, որ մի քանի օրեր առաջ Փարիզում էի ու այնտեղ հանդիպեցի ռուսների, Մոսկվա բնակ ռուսների, ովքեր որ բողոքում էին, ասեմ ինչի համար, որովհետև Եվրոպայում նրանց ոչ մի խանութ, ոչ մի բրենդային խանութ որևէ ապրանք չի վաճառում, նրանց արգելված է, ու նրանք սկսեցին խոսել, ասացին, որ այնքան վատ են վերաբերվում մեզ հետ, տվյալ մարդիկ, ում հետ ես խոսում էի, նրանք եղել էին Շվեյցարիայում, հետո եղել էին Իտալիայում, հետո եկել էին Փարիզ, Ֆրանսիա, ու նույն վերաբերմունքին էին արժանացել, անկեղծ իբրև մարդ այդքան լավ չզգացի ինձի, որովհետև իրոք մարդիկ վիրավորված, նվաստացած էին զգում իրենց, բայց միջանկյալ այս նույն հարցը տվեցի իրենց, ասի մերոնց մեջ մարդիկ կան, ովքեր որ ասում են, որ դուք սև հացով ու սալով էլ կհաղթարեք այդ սանկցիաները, ասած ինչ եք խոսում, ինչի մասին է խոսքը, եթե հաշվի առնենք, որ Ռուսաստանում մի քանի խոշոր քաղաքներ կան, որտեղ որ մարդիկ նորմալ են ապրում, ներառյալ մի քանի կուրորտային քաղաքներ, ուրեմն հաստատ այսօրվա ժամանակակից ռուսը պատրաստ չէ նման կետ, նման սանկցիաներով ապրելու ու վաղթե ուշ սա պայթելու է, այնպես որ սա միջանկյալ, բարի օր ձեզ։